Վերջին 27 տարիների ընթացքում ընդունված է եղել արքայադուստր Դիանայի մահվան մեջ մեղադրել պապարացիներին, ովքեր հետապնդել են նրան մեքենայով երթևեկության ժամանակ Փարիզում։ Թեև հետաքննությունը ապացուցել է, որ լուսանկարիչները չեն խախտել կանոնները և չեն ստեղծել արտակարգ իրավիճակ, այնուամենայնիվ լավագույն տեսությունների սիրահարներն են ավելի անհանգստացնող վարկածներ, օրինակ Դիանայի հղիությունը կամ բժիշկների անգործությունը։ Ողջույն, ես Անահիտն եմ։ Արքայադուստր Դիանայի մահվան մասին պատմող իմ հոլովակի մեկնաբանությունները կարդալուց հետո հասկացա, որ պետք է նկարել նաև նմանատիպ հոլովակ, որտեղ կքննարկենք արքայադուստր Դիանայի մահվան շուրջ հյուսված դավադրության տեսությունների մասին, որոնք իսկապես շատ շատ են։ Թագավորական ընտանիքը, հատկապես արքայազնհարին, արքայադուստր Դիանայի կրտսեր որդին, մեղադրում են պապարացիներին մոր վաղաժամ մահվան մեջ։ Իսկ ոստիկանության հետաքննության արդյունքով ցույց է տվել, որ մեղավորը ոչ թափ վիճակում մեքենան վարող վարորդն էր։ Իսկ Դորի Ալֆայդի Դիանայի սիրեցյալի հայր Մուհամեդ Ալֆայդի շնորհիվ, թեթև ձեռքի շնորհիվ թերթերում հայտնված նորություններից հետո մարդիկ սկսեցին մեղադրելը արքայադուստր Դիանայի վաղաժամ մահվան մեջ հենց թագավորական ընտանիքին և բրիտանական գաղտնի ծառայություններին։ Հատկապես կասկածում են Դիանայի մահվան մեջ այն ժամանակվա թագուհի Եղիսաբեթ II-ին և ներկայիս թագավոր արքայազն Չարլզին, ով Դիանայի նախկին ամուսինն էր։ Ոչ ոքի մտքով չէր անցնում մեղադրել թագավորական ընտանիքին, բայց երբ անձը, ումով հիանում էին, ում սիրում էին, ով թանկ էր մի ամբողջ ազգի համար մահանում է շատ վաղ տարիքում, և երբ թերթերում որդեգորույս հայրը մեղադրում է թագավորական ընտանիքին, մարդիկ մեկին գումարում են մեկ և ստանում են նման եզրակացություն։ Դիանային սպանեցին Բրիտանիայի թագավորական գաղտնի հետախոզությունը, մի վեցը։ Մենք հասարակ մահկանացուներ երբեք չենք իմանա, թե ինչ է տեղի ունեցել իրականում, բայց դա չի խանգարում ես, որպեսզի մենք քննարկենք բոլոր տեսությունները դավադրության, որոնք որ արդեն իսկ հյուսվել են և իրենց տեղն ունեն, քանի որ դրանք հենց այնպես չեն առաջացել։ Դե ինչ, առաջարկում եմ ձեզ հարմար տեղավորվել, լցնել սուրճկան թե, իսկ մենք սկսեցինք։ 1997 թվականի օգոստոսի 31-ին ես գիշերին մոտ Մերսեդես մակնիշի մեքենան դուրս է գալիս Փարիզի Ռից հյուրանոցից և շուտով վթարի ենթարկվում Ալմա կամրջի տակ գտնվող թունելում, Էֆելյան աշտարակից 1.5 կիլոմետր հեռավորության վրա։ Մեքենայում եղել են արքայադուստր Դիանան, նրա սիրեցյալ Դոդի Ալֆայեդը, նրանց վարորդ Անրի Պոլը և անվտանգության աշխատակից Թրևոր Ռիս Ջոնսը։ Վթարի ժամանակ բոլորը մահացել են, բացի թիկնապահ Ռիս Ջոնսից, նա միակն էր, ով մեքենայում ամրագոտի էր կապել։ Վթարի պատճառների հետաքննությունը տևել է գրեթե 10 տարի։ 2006 թվականի դեկտեմբերին արքայադուստր Դիանայի մահվան հետաքննության ավարտից հետո բրիտանական ոստիկանությունը հրապարակում է զեկույց, որում նշում է, որ նա մահացել է դժբախտ պատահարի հետևանքով։ Վթարը տեղի ունեցել վարորդ Անրի Պոլի մեղքով, ով մեքենան վարել էր ալկոհոլային խմած վիճակում, ինչը սաստկացել էր հակադեպրեսանտների գործողությամբ։ Այնուամենայնիվ շատ են տեսություններ այն մասին, թե ինչպես արքայադուստր Դիանան իրականում մահացել։ Նրանից մի քանիսն այնքան տարածված են ու համոզիչ, որ Daily Express թերթի և եգիպտացի միլիարդատեր Մուհամեդ Ալֆայդի մակնության ոստիկանությունը ստիպված է եղել ստուգել 175 տեսություն այն մասին, թե ինչ է տեղի ունեցել այդ գիշերը։ Դրա վրա ծախսվել են միլիոնավոր ֆունտ ստերլինգ, բայց այս վարկածներից և ոչ մեկը իրականում ճշմարիտ չի գտնվել։ Այնուամենայնիվ տեսությունները շարունակում են գոյություն ունենալ։ Դավադրության շատ տեսություններ առաջացել են արքայադուստր Դիանայի սեփական համոզմունքներից, որ իրեն ցանկանում են սպանել, որպես ապացույց թողարկվեց մի նամակ, որը Լեդի Դին հանձնել էր սպասարկող Փոլ Բարելին պահելու համար։ Հոկտեմբեր, ես այսօր նստած եմ գրասեղանի մոտ և ցանկանում եմ, որ ինչ-որ մեկը գրկի ինձ և քաջալերի, որպեսզի ես չկորցնեմ սիրտը և գլուխս բարձր պահեմ։ Իմ կյանքում այս կոնկրետ փուլն ամենավտանգավորն է։ Նախատեսում է վթար, որ տեղի կունենա իմ մեքենայի հետ, կխափանվեն արգելափակները և կստանեմ գլխի լուրջ վնասվածք։ Սա կբացի Չարլզի ամուսնության ճանապարհը, ասվում է նամակում։ Դիանան իսկապես անհանգստացած էր իր անվտանգության և հատկապես իր մեքենայի վիճակի համար, քանի որ նրա մեքենան միշտ չէ, որ աշխատում էր։ Նամակը գրելուց քիչ առաջ արքայադստեր թիկնապահը մահացել է դժվաղ պատարի հետևանքով, որը նրա կարծիքով առաջացրել են բրիտանական իշխանությունները։
Դոդի Ալֆայդի հայր Մուհամմեդ Ալֆայդը համոզված էր, որ Դիանան հղի է եղել իր որդուց, իսկ բրիտանական իշխանությունները թույլ չէին կարող տալ նման իրադարձությունների ընթացք։ Թե որտեղ է այստեղ լոգիկան, ես չեմ հասկանում։ Թագավորական ընտանիքը չէր կարողացել հաշտվել այն փաստի հետ, որ մահմեդական եգիպտացին կարող է դառնալ Անգլիայի ապագա թագավորի խորթայրը։ Մեջբերում է Independent-ը Մուհամմեդ Ալֆայդի խոսքերը. ուստի հաստատությունը իբր որոշել է սպանել Լերի Դին։ Արքայադստեր հնարավոր հեղության մասին խոսակցություններ հայտնվեցին Դիանայի մահից մի քանի շաբաթ առաջ, ընկերոջ հետ Ֆրանսիայի մարտակուրտի ժամանակ։ Դիարձումից հետո հեղությունը չի հաստատվել, և դա ապացուցել են նաև նրա արյան անալիզները։ Դիանայի մահվան 25-րդ տարելիցի նախորին բրիտանական Channel 4 հեռուստաալիքով հերարցակվեց նոր վերաբերական ֆիլմաշար, հիմնված այն տեսանյութի վրա, որ ավտովթարի պատճառ իբր սպիտակ Fiat Uno մեքենան է եղել։ Երթևեկեր ու ժամանակ Fiat-ը հնարավոր է, որ բախվել է Դիանայի Mercedes-ին, ինչի հետևանքով էլ այն բախվել է Սյանը և շրջվել։ Ըստ ֆրանսիացի քննիչների, այդ գիշեր ականատեսները նկատել են սպիտակ Fiat Uno մակնիշի մեքենան, որը դուրս է եկել թունելից, երբ որ արդեն ստեղի ունեցել պատահարը։ Այնուհետև կոտրված և ջախջախված Մերսեդեսի վրա հայտնաբերվել են սպիտակ ներկի հետքեր։ Հետաքննությունը պարզել է, որ մեքենայի սեփականատերը ֆրանսիացի լուսանկարիչ Ջեյմս Անդանսոնն է, ով լուսանկարել է արքայադուստեր Դիանան և Դոդի Ալֆայդին մահից անմիջապես առաջ։ Պարզվեց, որ նա մասնակից չի եղել ողբերգությանը, սակայն մեկ տարի անց նա մահացել է առեղծվածային հանգամանքներում, որոնք համարվում են ինքնասպանություն։ Ըստ դավադրության տեսությունների, վարորդ Անրի Պոլը ոչ միայն եղել է Փարիզի հրութիրանության ուտանգության պետը, այլ նաև շփվել է Ֆրանսիայի կամ Մեծ Բրիտանիայի կամ երկու երկրների գաղտնի ծառայությունների հետ։ Նրանց վարկածի համաձայն Փոլը միտումնավոր է հրահրել վթարը և բախման պահին հարբած չի եղել։ Նրա հարբած վիճակի մասին տեղեկությունն է տարածել են լրատվամիջոցները, սպանությունը թաքցնել նպատակով, իսկ վթարի վայրում նրա մարմինը փոխարինել են մեկ այլ անձի դիակով։ Շատերն այս վարկածը հավանական են համարում, քանի որ Փոլը հարբած չէր, երբ դուրս էր գալիս հրեցյուրանոցից Դիանայի, Ալֆայեդի և նրանց անվտանգության աշխատակցին ընկերակցությամբ, իսկ նրա հաշվի համարին մինչ դեպքը տեղի ունենալը խոշոր հաշիվ էր նստել, մեծ քանակությամբ գումար։ Ոստիկանությունը չի կարողանում ապացուցել, թե այդ գումարը որտեղից նրան։ Այս տեսության կողմնակիցները վստահ են, որ եթե արքայադուստը Դիանային անմիջապես տեղափոխային հիվանդանոց և տեղում առաջին օգնություն չցուցաբերեին, նա կարող էր ողջ մնալ։ Սակայն Ֆրանսիայում ըստ կանոնների շտապօգնության խմբերը պետք է տուժածին առավելագույն օգնություն ցուցաբերեն վթարի վայրում։ Մինչդեռ Մեծ Բրիտանիան փորձում են արագ մարդուն տեղափոխել բժշկական հաստատություն։ Ինչպես նշել է բրիտանական ոստիկանության Operation Page զեկույցում, Դիանայի մահվան մեջ բժիշկների մեղավորության ապացույց չկա։ Բացի այդ, անհնար է ասել, թե արդյոք Դիանան ողջ կմնար, եթե նրան շտապ տեղափոխեն հիվանդանոց։ Ամեն դեպքում բժիշկները հայտարարել են, որ ստացած վնասվածքները կյանքի հետ անհամատեղելի էին։ Դիանան վթարից հետո դեռ ողջ էր, բայց ծանր վիճակում էր։ Ըստ բրիտանական լրատվամիջոցների, նա ստացել էր ուղեղի ցնցում, ձեռքի կոտրվածք և կրծքավանդակի լայնածավալ վնասվածքներ։ Արքայադստերը տեղափոխել են պտի Սալպետրիեն հիվանդանոց։ Բժիշկները երկու ժամ տևողությամբ վիրահատություն են կատարել, սակայն նա այդպես էլ ուշքի չի եկել։ Նա մահացել է ներքին արյունահոսությունից 1997 թվականի օգոստոսի 31-ին, ժամը 4:53-ին։ Իսկ հիմա այսպիսի հարց. իսկ ինչն էր պետք թագուհուն Դիանայի մահը։ Ինչ էր դա տալու իրենց։ Չէ՞ որ Դիանան արդեն իսկ վաղուց ընտանիքի անդամ չէր, չնայած որ կրում էր արքայադստեր կոչումը, Ուելսի արքայադստեր։ Նա ընդհանրապես այլևս խայտ առակ չէր անում արքայական ընտանիքին, ոչ մի տեղ, ոչ մի հարցազրույց չէր տալիս և չէր վարկապեկում։ Ավելին, նա փորձում էր բարձրացնել թագավորական ընտանիքին բոլորի աչքի առաջ։ Նա մասնակցում էր բարեգործական միջոցառումներին, որոնք կազմակերպում էին թագի կողմից։ Նրան բոլորը ուրախ էին արդեն տեսնել, ոչ թե որպես թագավորական ընտանիքի անդամ, այլ որպես թագավորական ընտանիքը ներկայացնող անձնավորություն։ Եվ հետո, ով կցանկանար իր թոռներին թողնել անմայր։ Չեմ ուզում հավատալ նման բանին, որ աշխարհում գոյություն ունեն նման սառնասիրտ մարդիկ։ Հետազոտողները կարծում են, որ արքայադուստր Դիանան իրականում ողջ է։ Համաձայն ինտերնետի դավադրության տեսությունների շուրջ պտտող վարկածի, Դիանան իրականում վթարի ենթարկվել այդ ճակատագրական գիշերը, բայց չի մահացել։ Նա պարզել է, որ նրա կյանքին վտանգ է սպառնում և փրկվել։ Դիանայի փոխարեն մեկ այլ կնոջ թաղեցին, իսկ ողջ մնացած արքայադուստրը մեկնեց կղզիներ և այնտեղ հանգիստ ապրում է սովորական կնոջ կյանքով։
ժամանակ առ ժամանակ շփում որդիների հետ։ Օրինակ, նա ինկոգնիտո եղել է Ուիլյամի հարսանիքին։ Դիանան մեկ անգամ չէ, որ ասել է, որ երազում է սովորական կնոջ կյանքով ապրել, որ հոգնել է մամուլի ուշադրությունից։ Անկասկած, եթե հնարավորություն տրվեր, նա կօգտվեր դրանից։ Դիանային թաղել են փակ դագաղում։ Բացի վթարից հետո արված մեքենայում շիկահեր կնոջ լուսանկարներից, Դիանայի հետ մահու կամ նախաքննական լուսանկարներ չկան, և նրա դեմքը չի երևում մեքենայի լուսանկարներում։ Այո, արքադուստր Դիանան մահացել է շատ վաղ տարիքում ավտովթարից, բայց եկեք ընդունենք, որ շատ մարդիկ են մահանում, հազարավորները ավտովթարի ժամանակ։ Որքան մարդը հայտնի, այնքան շատ են առեղծվածները նրա մահվան շուրջ։ Նրանք ամբողջ եղած ժամանակ են հեսում բազմաթիվ առեղծվածներ, ու նստեն մահվանից հետո չհեսվեն։ Բայց հավատալ նրան, որ արքայական ընտանիքին դա պետք էր, դա արդեն թողնում եմ ձեզ։ Ոստիկանության կողմից երկու անգամ հետախուզություն անցած այս գործը փակ է։ Մեղավորը վարորդն է։ Դե ինչ, հուսով եմ հոլովակը ձեզ դուր եկավ, լավ մնացեք, մենք շատ շուտով կհանդիպենք։